Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի падգամավորներ, իրականում դետալացված հարցերը շատ են, խնդրեմ բոլոր մանր հարցեր ներկայացնողները մեծ սիրով հանձնաժողովում դետալացված յուրաքանչյուր հարց կքննարկենք։ Հանդրադառնամ մի քանի դիտարկումներին։ Սահմանադրական կարգավորումների հետ կապված ձեր խնդիրները խնդրում եմ հանձնաժողովում մանրամասն ներկայացնել։ Սահմանադրության խախտում այստեղ առկա չէ։ Սահմանադրությունը նախատեսել է հանրության համար վտանգավոր վարակիչ հիվանդության դեպքում որոշակի իրավունքների սահմանափակում օրենքով նախատեսված կարգով։ Երբ որ օրենքով նախատեսված կարգ է ֆիքսված, նախատեսում է, որ օրենքը պետք է լիազորի այն մարմնին կիրառելու այդ սահմանափակումը, ոչ թե օրենքով պետք է հստակ գրվեն, որ անձնավորությունը կոնկրետ որ ժամին պետք է կիրառի այդ խախտումը։ Տուգանքների մասով կարծում եմ պետք է հստակեցնել, նոր տուգանքների ավելացում որպես կանոն չի նախատեսվում, նոր տուգանքների մասին չէ խոսքը, այլ արտակարգ դրության իրավական ռեժիմից, քանի որ դուրս են գալիս, իսկ այդ տուգանքները վերաբերում էին արտակարգ դրության ժամանակ կիրառվող միջոցառումներին, ապա անհրաժեշտ է սահմանել համանման տուգանքների կիրառում, որպիսի ուղղակի այդ պայքարը հնարավոր լինի կազմակերպել։ Հակառակ պարագայում, եթե նորմերը նախատեսված են և սանկցիան չկա, ուղղակի անարդյունավետ է այդ նորմի նախատեսումը։ Պարետի ինստիտուտը վերանում է և ուզում եմ բժշկական գաղտնիքի հետ կապված արձանագրումներ անել։ Խնդրում եմ մի մոլորեցրեք հասարակությանը, բժշկական գաղտնիքը հասանելի է դառնում տարբեր պետական մարմիններին, որոնց իրավասության մեջ դա չի մտնելու։ Բժշկական գաղտնիքի վերաբերյալ ինֆորմացիա նախատեսված է միայն բժշկական հաստատությունների կողմից մշակելուն, օգտագործելուն, ինչպես նաև միայն վարակված լինելու մասին ինֆորմացիան կարող է փոխանցվել ոստիկանությանը կամ տեսչական մարմնին, որպիսի կարողանա հսկողությունը իրականացնել մեկուսացված կամ ինքնամեկուսացվածի վերաբերյալ։ Այլ մարմինները, օրինակ նշված տեղական ինքնակառավարման մարմինների դեպքը, իր իրավասության մեջ դա չի մտնում բժշկական գաղտնիքի ուսումնասիրությունը, և օրենքում հստակ արձանագրված է դա։ Ինչ վերաբերում է հանրային միջոցառումներին, հավաքներին, ռեստորաններին, ապա սահմանափակումը օրենքով հնարավորությունը նախատեսված է, սակայն կառավարության դաշտում է այդ սահմանափակում կիրառել չկիրառելու հետ կապված հարցը։ Կառավարությունը իր կարանտին սահմանելու որոշման պետք է որոշի։ Նախնական քաղաքականությունը այնպիսին է, որ սահմանափակումները շարունակելու են պահպանվել, սակայն ինչ ռեժիմով, ինչպիսի կիրառմամբ կֆիքսվի կառավարության որոշմամբ, եւս երկու րոպե խնդրում եմ, պարոն Միրզոյան, դիմակների կրման հետ կապված օրենսդրական կարգավորումները հետևյալն են. կառավարությունը պետք է սահմանի դիմակի կրման անհրաժեշտությունը, դիմակի կրման անհրաժեշտությունը սահմանելու դեպքում առողջապահության նախարարը պետք է հաստատի այն դեպքերը և անհատական պաշտպանության միջոցների ցանկը, որոնք պետք է կիրառվեն։ Նախնական նորից կարանտին սահմանելու որոշմամբ դիմակի հետ կապված կարգավորումները շարունակվելու են գործել, այսինքն այս օրենսդրական փաթեթը չի նշանակում, որ դիմակի կրման պարտադիր պահանջը հանվում է։ Եվ սահմանների հետ կապված, խնդիրը հետևյալն է, որ արգելք օրենսդրությամբ սահմանների հետ կապված նախատեսված չէ այժմ։ Կառավարությունը գնում է կանոնավոր ուղևորափոխադրումները վերականգնելու ճանապարհով։ Եթե այժմ առկա են չարտերային թռիչքները որոշակի սահմանափակումներով, կառավարությունը բանակցում է այդ ուղևորափոխադրումները վերականգնելու ուղղությամբ կանոնավոր, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ երկրների կողմից մեր քաղաքացիներին չընդունելուն, ապա դա պայմանավորված է միայն համաճարակային իրադրությամբ մեր երկրում։ Բարեբախտաբար համաճարակային իրադրությունը մեր երկրում գնալով բարելավվում է, ուստի բանակցություններ են տարվում այդ երկրների հետ, որպեսզի մեր քաղաքացիներին թողնեն մուտքը։ Շնորհակալություն։